Ես սարմանում եմ ուղակիթե, ինչպես մարդ էակը մարդիկ դաս չեն արնում պատմությունից։ Անհադը ամենակարևորն է, անհադը։ Անհադը հոգեգան աշխարը չի կարելի ճնշել, չի կարելի նրան դարձնել համաճիկ։ Մարդու համար շատ կարևորը ունենալ ներքին ժպիտ, որ դվել է բնությունը մարդու։ Այդ ներքին ժպիտը չգործնելն է մարդու ամենամեծ արժանիքը։ Իմ հոգեկան աշխարը կազմավորվել է երեք, այսպես, գործոնների տակ. Հայոց աշխարը, դպրոց, եկեղեցի և այլն, հունական աշխարը, ամբողջ այդ դիցապանությունը և այդ կենդանի պատկերները, որ ունեցել է Բաչկիս առաջ, և ասվահաշնչի աշխարը, որովհետև եկեղեցում միստ ասվահաշունչներ կա գարտացվում, Մերդանն էլ միակ գիրկը, իմ հայրը արեստավոր էր, կոշկագար էր, մի արեստավոր ընտանիքի զավակ եմ ես, Եղերնից փրկված կախտագամների, ուրեմն Մերդանն միակ գիրկը ասվահաշունչն էր, և ես մանկությունից գարտացնեմ ասվահաշունչը, ուրիշ բան ես գիրկ ես չգիտեի, տասակերկը կիրկ չէր, տասակիրկ էր, ասպահաշուշն է կիրկ չէր, սուրպ կիրկ էր։ Հետակայում, երբ ես ուղարգվեցի Մելքոնյան գրտական հաստատություն, 13 տարեկան, այնդեղ էր, որ աչքիս առաջ պացվեց գրկերի աշխարը և ընդհանրապես լայն աշխարը ինձ պախտ վիճակվեց Բրյուսելի համալսարանում ուսումը շարունակելու, հենց այդ իմ ուսուցչի ուրեմն նախաձեռնությամբ, բայց հանկարծ ներկախտ եղավ։ Ներկախտը մի այնպիսի ոգևորություն էր, մի այնպիսի հայրենապահծ զգացումների պրնգում էր, որ եկայացավ ընդանյոք 46-ին, 46-ի հոկտեմբերին, և չգիտեմ դուք նոր սերունդ եք, գաղապար ունեք, թե ինչ էր դա, դա մի սարսապելի անդունդ էր, որտեղ մենք ընգանք, Ստալինյան անդունդը, ոչ մի այն թշվարությունը ոչ ինչ, կարող էր անցնել դա, մենք գիտեինք, որ պատերազմից նոր դուրս եկած երկիրը չի կարող նորմալ լինել, բայց նորմալից էլ վատ էր, ասինքն գիսասով էր, դուն դեղ չկար և այլն, մեզ բերեցին, այնպես էլ անհասկանալի մնաց, թե ինչու 100,000 հոգի այն ժամանակ բերեցին, դա երևի Ստալինի ինչ-որ քաղաքական հաշիվներն էին, չգիտեմ, և ուրեմն ըստ որում բերելուց էլ հետո 49 թվին մի մասին ակսորեցին Սիբիր, մարդիկ եկել էին հայրենիք, հանգարդ Սիբիր, ինչու։ Եվ հա ուրեմն այս դժվարություններն էին, այս հոգեկան դվայդակներն էին, և այդ դվայդակների մեջ ես դեսա, որ չէ, ուսանել այստեղ չեմ կարող։ Գնացի համասարան, անգվաժերան ինստիտուտ, տեսա, որ մտնոլորդը բոլորովին այն չէ, ինչ-որ ես սպասում էի։ Այնդեղ արդենը սկսել էի, կրագան իմ ձգտուններն էի նսկսվել, և արդեն գրում էի պատմվածքներ և այլն, և օրակիր, այստեղ չեի, ուրեմն հանկիս չի թողնի, ես շարնագում էի հարկե ինձ համար
գրել ինձ համար։ Գրեցի երկու վեպ այն ժամանակ, պատմվածքներ, էսսեներ եւ այլն, բայց առանց դպելու հավակնության կամ երազանքի մինչև, իսկ որտեղ դա անգարելի էր այդպեսի բաներ դպել, բայց ի վերջո ես հասկացա, որ ինձ հետևում են, որ սա երևի այնտեղ գրել է, այստեղ ինչու չի գրում, այնտեղ ուսանել է, այստեղ ինչու չի ուսանում, եւ ի վերջո մի պատմվածք արդասահմանի մասին դվեցի դպակրության, դպվեց մաքուր ձերքեր պատմվածքը, այն ժամանակ արդեն 24-25 էի, Դերենիկ Դեմիրճյանը, երիտասարդ ժողովների խորհրդակցությանը բարձր գնահատեց այդ պատմվածքը, թե արյունմտյան մտածողությամբ երիտասարդ գրող է եկել եւ այլն, եւ այլն, ես ամաչեցի միջանուս տախտից բախա։ Բայց հաջորդ պատմվածքս Եղեռնի մասին էր, Գիշերաբաղը վերնագրով, երբ տարա խմբակրություն, ինձ մեղատրեցին նացիոնալիզմի մեջ, թե ուրեմն Եղեռնի մասին չի կարելի, դա մեր ժողովուրդների բարեկամության, քաղաքականության դեմ է, եւ այն եւ այլն, ես իհարկե վախեցա, վրտովվեցի, ներքուս զայրացա, վախեցա եւ այն եւ այլն, եւ իրենց աչքերած պատրեցի, ոչ հենց խմբակրությունում այդ պատմվածքը, եւ հետո ինձ ասցին, որ պետք է գրես մեր ցանկի մասին, սոցիալիստական ռեալիզմի մեթոդով, ասի հարցրեց, է ինչ այդ սոցիալիստական ռեալիզմի մեթոդը, ոչ ոք ստեղության չգիտեր դա ինչ է, ինձ ասցին ներկա ցանկի, մեր ցանկի մեջ դեսնել աբակայի ընձյուղները, լավ աբակայի ընձյուղները, ես իհարկե չասացի, բայց մտածում եմ, եթե ոչ մի ընձյուղ էլ չեմ տեսնում, տեսնում եմ միայն դժվարություն, վախ, սարսափ, եւ այն իհարկե ասի չէ, սուտ կստացվի, գեղձ կստացվի, այստեղ երևի գեղարվեստական քրագավություն ես չեմ կարող անել, եթե անում եի, սակայն ինձ համար այնպիսի նյութեր, որոնք իհարկե դպել չէ լինի։ Ստալինի մահից մի քիչ առաջ էր, հայրս, որ կոշկակար էր, պատենտով աշխատում էր, եւ ֆինպաժնի ինսպեկտորը երբեմն այցելում էր իր բաժինը վերցնելու, մի օր գես գիշերին հանգարծում էր, երևի ինչ-որ ինչ էր նպատակը, չգիտեմ, ես այստեղ դուն էինք շինել այս հողամասում սոսկալի դանչանքներով, ոչ այս տունը իհարկե, ավելի հին էր դա, ուրեմն մի խցիկ էլ ինձ համար էի առել, այնտեղ մտավ, երևի կարծում էին, թե ես էլ կախնի գոշիկ եմ կարում, թե ինչ, տեսավ սեղան, թղթեր, պարան եւ այլ, եւ անակնկալի եկավ, եւ մի շատ դհաճ բան ասաց, ինչ ասեց, շպիոնական թղթեր դես պատրաստում, եւ առաջնորդին նկարուրը չեմ տեսնում, ասի վա, գորա, հիմա կգան, դուրը կխպեն, թախ, եւ ինձ կտանեն, եւ ինչ որ ունեի կրած, բոլոր ծերակրերն եւ այլն, լցրեցի վառարանի մեջ, դա մարդ ամսվա սկիզբն էր, եւ վառեցի։ Իհարկե հիմա լրիվ ազատություն է, ինչ ուզում ես գրիր, բայց այդ լրիվ ազատությունը շատ վտանգավոր է, որովհետև մարդը փող ունի, կարողանում է փող ճարել, եւ ապուշություններ է դնում, չէ, այդպիսի հնարավորություն, իսկ պիտի ասեք ինչ է նորից, բան լինի, գրակնություն լինի, ոչ իհարկե, գրակնություն պետք չի, ներքին գրակնություն է պետք, և հասարակությունը ինքը պիտի
զադորոշի ինչի ինչոց է։ Եթե իսկապես շունորքով դավանտավոր գրող է, ստեղծագործող է, ի վերջո իհարկե կա, ի վերջո իր դերը կգտնի։ Միայն թե հիմա դեռ ինչ-որ խառնակ վիճակ է։ Եվ ընդհանրապես մենք այս անցումային շրջանը, որ ասում ենք, այս անցումային շրջանը անցումային է ոչ միայն դնդեսության, քաղաքականության, այլ նաև այս քաղաքականության արվեստի և այլ առումով շփոթություն կա, շփոթվածություն կա ընդհանուր, և կա իմիտացիա։ Այսինքն, եղբայր, հենց այն գեղեցիկ բարդեզի մեջ աշխարհի քո անգյունը, քո գույնը, եթե լավ ես զգում, կարող ես հենց այդ գույնի մեջ դու աշխարհը տալ, պետ չունիս կապկելու սրան նրան, ուրիշները, կան շուրարքով տղաներ կան, կապկում են, դու քոնը ասա, քոնը արա։ Ես իմ փինսոպայությամբ, ասենք, իմ աշխարհազգացողությամբ կոսմոպոլիտ եմ, բայց ինչպիսի կոսմոպոլիտ, ոչ այդ ապականված ձևի, այդ սոկրատյան կոսմոպոլիտ, այսինքն աշխարհում լինել աշխարհակաղակացի, դիեզերակաղակացի, որպեսի քո տեղը ճիշտ ասկաս, աբստրակտ մարդ չկա, ամեն մարդ ունի իր ածագանը, հայ մարդ, հույն մարդ, ռուս մարդ, անգլիացի մարդ, չինացի մարդ, եւ այն, եւ այն։ Ես մարդ եմ, հայ մարդ եմ, չեմ կարող ուրիշ լինել, բայց մարդ եմ, որպես մարդ եմ նայում աշխարհին, եւ որպես մարդ եմ նայում եմ, այն ժամանակ իմ հայ լինելը ավելի լավ եմ զգում, այսինքն այդ բարդեզում, աշխարհի բարդեզում, գույնսկույն ծաղիկների, գույնսկույն բարդեզում, ես իմ անգյունը ավելի լավ եմ տեսնում։ Գլոբալիզացիա գոչված է, գլոբալիզեյշն, ես դրադիմ եմ, այն ինչ պատ։ Գիտեք, այսպես պատկերավոր ասեմ, աշխարը մի գեղեցիկ պարդեզ է, ազգային մշակույթների գեղեցիկ պարդեզ է, իր գույներով, և այդ գույները գեղեցկությունն են տալիս, համն են տալիս աշխարը, իսկ այս գլոբալիզեյշնը, որ սկսվեց կարծեմ տնտեսական բաներով, հարցերով, ձգտում է համահարթել աշխարհը, այդ բարդեզը դարձնել, ինչպես ասեմ, մի բանջարանոց, ոչ թե բարդեզ, բանջարանոց, մի շահապեր բանջարանոց, ուր աճեցնեն ինչ, դտումներ։ Ես չեմ ուզում դտմանալ, և չեմ ուզում, որ աշխարհը դտմանալ, այն ինչ որ կոմունիստական գաղապարապանությամբ ուզում էին անել, չէ հաջողվել, չէր էլ հաջողվի իհարկե, որտև կեղծ էր, հիմա ուզում են անել գլոբալիզեյշնով ուրիշ ուժեր ամերիկյան կողմից, այդ չի հաջողվի, դա էլ չի հաջողվի։ Աշխարը կարելի է ստանդարտիզացնել տեխնիկական միջոցներով, այսօր այո, և ամերիկացու տանը, և արաբի տանը, և աֆրիկացու տանը, և չինացու, և հնդիկի, և հայի բոլորի տանը կարող եղ լինել կոմպյուտեր, ինտերնետ, և այն, և այն, բայց այստեղ եղողը, և այստեղ եղողը, այդպես չի կարելի համարտել, այդպես մեր գորից մյուսը չի փոխվում, դարեր են պետք,
հազարամյակների ընթացքում է կազմավորվում մարդկային աշխարհայացքը, աշխարհընկալումը, զանազան գրոնները եւ այլն, եւ դրանք մեկորից մյուսը չի կարելի համահարթել։ Այսօր ես վերընթերցում էի հին չինական պոեզիան 8-րդ տարի տան տարաշրջանի, և այդ տարաշրջանում մի հենց սեղանից վրա է Բոցյուի 8-9-րդ դարերում է ապրել, նրա մի հրաշալի բանաստեղծությունը փիլիսոփայական խորքով և շատ գեղեցիկ, ասում է, ես օրխիդեա ձայնը կդնգեցի, բայց մոլախոտ չդնգեցի, միասին սկսեցի աճել, և արմատները միա հյուսվեցին, մեկը բուրավետ, մյուսը կարճահոտ։ Ուզում եմ քախանել մոլախոտը, վախենում եմ կվնասեմ ծաղիկին։ Ուզում եմ ճրել ծաղիկը, վախենում եմ կճրեմ նաև մոլախոտը։ Եվ այս թշպախտության մեջ մտածումքի մեջ եմ հիմա, մենակ լուծում գտնել չեմ կարող, և ասում է, բարեկամ իմ, չես կարող ասել, ինչպես վարնեմ այս դժբախտության մեջ։ Այսա, այս մի բանաստեղծությունը ամբողջ կյանքն է, աշխարհն է, տիեզերքն է, իրականությունն է, մեր իրականությունն է, բոլորի իրականությունն է, մարդկային իրականությունն է, մոլախոտը և ծաղիկը միասին, ավելի ճիշտ ծաղիկը և մոլախոտը միասին, ամեն մարդու մեջ կա, բնության մեջ կա, և մարդը ինք իր մեջ պիտի լուծի այդ հարցը, բայց կարող է մենակ լուծել, այ ասում եմ, մենակ չեմ կարող պիտի բարեկամին հարցի, նույնիսկ անհատ էության մեջ մարդ հարցնում է իր բարեկամներին, հնդրեմ այդ բարեկամները, գրքերը, փիլիսոփաները, արվեստագետները, ընկերները, մարդը ինք իր մեջ անգամ, երբ մտածում է լուծում գտնելու բարեկամների հետ, իսկ հասարակության մեջ առավել ևս, որպեսի գտնես լուծումը այդ ծաղիկի և մոլախոտի իրար արմատներով միահյուսված հարցի, պիտի ուրեմն բարեկամներ էլ ունենաս, միասին պետք է այդ հարցը լուծվի։ Այսօրվա մեր իրականության խնդիրն է դա, միասին պետք է լուծել, այո, մեր իրականության մեջ հիմա մոլախոտները շատ են աճել, ծաղիկը չի մեռնում, ծաղիկը կա, ինչքան էլ մոլախոտը աճի, ծաղիկը կա, մեր այս դժվարություններն են մոլախոտները, մեր այս եսասիրություններն են, գրպողություններն են, և այլն են մոլախոտները, բայց ծաղիկի հետ են դրանք, ինչպես լուծել այդ հարցը, պիտի միասին լուծել։ Հադարով բնությունն է այն աստվածը, որի հանդեպ ըստ Սպինոզայի, ուրեմն այդ մեծ փիլիսոփայի բնորոշման, ունեմ ամոր դեի ինտելեկտուալիս, իմացական սեր առ աստված, այսինքն բնություն, տիեզերք իր խորհուրդով, այդ խորհուրդը
ոչ ոք չգիտի ինչ է։ Եվ ավելի լավ որ այդ խորհուրդը մնա խորհրդավոր։ Այդ բնության էությունն է դա, սուբստանցիան է։ Ինչքան այդ բնության էությունը լինի խորհրդավոր, այնքան ավելի կքաշիկես։ Ես աթեիստ չեմ։ Ոչ թե ես այդպես դադեգիստ նման հավատացյալ եմ, ոչ, այս տարում չի կարելի այդպես լինել, բայց այդ աթեիստական այսպես կոչված դա բան է, խորշակ է, չորացնող անաբադային քամի է աթեիզմը, այսինքն եթե փիլիսոփայական աթեիզմ է, դա հասկանում եմ, դա կարող եմ հասկանալ, բայց երբ դառնում է քաղաքականություն, դառնում է պրոպագանդ, դառնում է հակատասերակչական միջոց, դրան դեմ եմ ես։ Ես աթեիստի հետ, փիլիսոփա աթեիստի հետ կարող եմ նստել ու խոսել, զրուցել, վիճել, բայց պրոպագանդիստ աթեիստի հետ, ես խոսելիք չունեմ դրա հետ, որտեղ նա գեղձում է, նա գեղձում է, իսկ փիլիսոփա աթեիստը իր աթեիզմով է, որ նա տիեզերական խորհրդի հետ է շփվում, այսինքն նա պարզապես ասում է, բան այսպես արարիչ աստված չկա, այն բնություն կա, և բնության, ուրեմն բնությունը ինքն իրեն, այսինքն բանը մատերիալիզմը, և այդ մատերիալիզմ, իդեալիզմ, այդ հակատրություններն էլ ես, որտև մատերիալիստին եթե հարցնեմ, այն էր մատերիալիզմ, դու ասում ես ի սկզբանե էր մատերիալ, իսկ մատերիալ որտեղից է, կարող ես պատասխանել, չի կարող, իդեալիստին հարցնեմ, այ իդեալիստ, նիստ ու Բերկլին է, չգտեմ, մյուսն է, ասում ես ի սկզբանե էր Հեգել, իդեա, դա որտեղից է, չի կարող պատասխանել, սկսպ մախբիրի մասին, այդ խորհրդավոր, սկսպ մախբիրի մասին, ոչ ոք ոչ ինչ կարող ասել, մեր մարդկային հնարավորությունները, հետակային մարդը ինչ զարկացում կարող ունենալ, եթե ունենա, եթե ինքնա ոչնչացման չհասնի իր այս տեխնիկական միջոցների զարկացման, չգիտեմ, բայց առայժմ մարդը իր զգայրանների հնարավորություններով, իր բանականության հնարավորություններով չի կարող ասել այդ կախնիկը նուծել, և կախնիկը գլխադարով, կախնիկը թողմանա, ամբողջ կյանքի գեղեցկությունը, համը, գոյության իմաստը այդ գլխադարով կախնիկի մեջ է, այդ գլխադարով կախնիկն է, որ քո առօրյա գոյությունն էլ իմաստանից է այդ արդյունը, եթե անդրադառնաս դրան, եթե չդառնաս կետնակարշ այսպես ուտող,